Հաց բերող Արթուր Սարգսյանի մահվան հանգամանքը կոնկրետ իրավական քննության առարկա պետք է դառնա։ Հասկանալով եւ վիշտը, եւ հանրության այն հուզմունքն ու հետաքրքրությունը, կարծում եմ պետք է խոսենք բացառապես իրավական հարթության մեջ, որպեսզի ավելորդ խնդիրներ, ավելորդ հուզականություն չավելացնենք։ Քննության առարկա դառնա այն խնդիրը կամ այն խնդիրները, թե Արթուր Սարգսյանը ինչպիսի բժշկական օգնություն է ստացել ոչ միայն ազատության մեջ գտնվելու պարագայում, այլ նաև անազատության պայմաններում։ Արթուր Սարգսյանի մահվան մեջ հասարակական լայն շրջանակները մեղադրում են իշխանություններին, նշելով՝ հաց բերողի մահը նրանց խղճի վրա է։ Քանի որ ինքս երկար տարիներ, գիտեք, աշխատել եմ այդ մարմիններում, ես այդպիսի հայտարարություններից այս պահին ձեռնպահ կմնայի, բայց մեկ անգամ եւս պնդում եմ, որ անպայման այստեղ պետք է մանրակրկիտ քննություն կատարվի բոլոր խնդիրների հետ կապված։ Արթուրը պիտի հուղարկավորվի Եռաբլուրի պանթեոնում։ Պետք է պատասխանատվության ենթարկվեն բոլոր այն անձինք, որոնք թե ուղղակիորեն եւ թե անուղղակիորեն կապված են Արթուրի սպանության հետ։ Արթուր Սարգսյանի մահվան հանգամանքները պարզելու համար հարուցվել է քրեական գործ, սակայն դա վստահություն չի ներշնչում բազմաթիվ մարդկանց, որոնք շարունակում են բողոքի ակցիաներն ու ընդվզումները։